Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ին ուղիղ տեսակապով զրուցելու է Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը։ Ողջույն, պարոն Նորիկյան։ Բարև ձեզ, Ռոբերտ ջան։ Պարոն Նորիկյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց Հայաստանի էլեկտրական ցանցեր ՓԱԿ բաժնետիրական ընկերության պետականացման պլանը պատրաստ է եւ շատ շուտով կմտնենք գործնական փուլ, ասում է, որ սա Հայաստանի օրենսդրությանը համապատասխան է իրականացվելու։ Բոլորս գիտենք, այս թեմատիկան առավել ակտիվացել է Սամվել Կարապետյանի եւ եկեղեցու այդ Սամվել Կարապետյանի կողմից եկեղեցուն պաշտպանելու, ինչպես նաև կալանավորումից հետո գործնական փուլ մտնել է նկատի ունեմ, մինչդեռ իշխանություններն ասում են վաղուց ենք մենք պլանավորում նման ճանապարհով գնալ եւ այլն։ Այդ դուք ինչպես եք գնահատում այս գործընթացը։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Կտեսնենք, թե այդ պլան ասվածը ինչ է իրենից ենթադրում, թող հրապարակվի, կծանոթանանք, կտեսնենք այն ինչքանով է համապատասխանում Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, ինչ իրավական ակտեր են հղված այդ պլանում, այսպես ասած, եւ կոնկրետ որ գործիքակազմ է կիրառվելու հեծերը պետականացնելու համար, բայց ես որպես իրավաբան ցանկանում եմ ի սկզբանե դեռևս այդ պլանը չհրապարակված իրավիճակում նշել հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 10-րդ հոդվածով երաշխավորվում է սեփականության բոլոր ձևերը եւ իսկ 60-րդ հոդվածով ոչ միայն երաշխավորվում է, ընդգծվում է, որ սեփականությունը կարող է դադարեցվել բացառապես դատարանի վճռով, ինչպես նաև օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով, բացի այդ հանրային շահերի գերակա ճանաչման դեպքում։ Ես չեմ կարող ասել, թե գործող իշխանությունը որ գործիքն է կիրառելու հեծերը ապա պետականացնելու գործընթացում եւ դա որքանով է իրավական լինելու, ինչ խոչընդոտների է հանդիսանալու, բայց ակնհայտ է, որ այս ամեն ինչը հետևանք է Սամվել Կարապետյանի, ինչպես դուք բնորոշեցիք, նաև հայ առաքելական եկեղեցու տարբեր սպասավորների կողմից որոշ ուրեմն ակտիվությունների եւ իշխանություն եկեղեցի հակադրությանը ակնհայտ է որ այս ամեն ինչը ունի նախընտրական տրամադրությունների ուրեմն երանգ եւ այս ամեն ինչը տեղավորվում է 2026 թվականի ընտրությունների ընթացքում իշխանության վերարտադրման ռազմավարական պլանի մեջ։ Պարոն Նորիկյան, իսկ ընդհանրապես ա, Սամվել Կարապետյանի այս պատմությունը Այո։ ըստ ձեզ մինչև ուր կարող է հասնել։ Իհարկե նա կալանավորված է հիմա, սակայն քրեակատարողական հիմնարկից տարբեր տեքստեր է հրապարակում, որոնք ավելի քաղաքական բնույթի են, այսինքն Հայաստանը նա քննադատում է իշխանությունները Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելու մեջ, եվրադիտորդներն այսպես օրինակ ծաղրական երանգով հայտարարում, որ նրանք անվտանգություն ապահովող չեն, չգիտեմ, նա նախկինում Եվրամիության անդամակցության հարցը բավականին սուր ձևով քննադատել էր ԵՏՄ-ից դուրս գալու հավանական հետևանքը, այդ դուք ինչ եք տեսնում այս process-ը ուր կարող է գնալ։ Տեսեք, խնդիրը շատ ավելի պարզ է, եկեք ավելի բացենք փակագծերը։ Ես չեմ բացառում, որ որոշ ուժեր, այդ թվում նաև դրսի ուժեր, կարող են Սամվել Կարապետյանի ներուժը դիտարկել ներհայաստանյան քաղաքական գործընթացներում ինչ-որ դերակատարության համար։ Եվ ես չեմ բացառում, որ Սամվել Կարապետյանը ինքը կարող է ունենալ քաղաքական նկրտումներ Հայաստանում որոշակի գործընթացներ իրականացնելու համար։ Բայց քանի որ դուք մեջ բերում եք նրա, այսպես ասած, բանտային օրագրերից որոշ ուրեմն տեղեկություններ, հենց այդ դրանց այդ հրապարակումների բովանդակությունը ինձ առնվազն առերևույթ առաջին հայացքից տալիս է հնարավորություն արձանագրելու, որ եթե այս բովանդակությամբ պետք է այդ տեքստերը հրապարակվեն, սա խոսում է մի բանի մասին, որ նախապես պլանավորված քաղաքական ծրագիր գոյություն չունեցել կամ դեռևս չկա, որովհետև ես մտածում հետեւյալը, որ այդ տրամաչափի գործ չի Հայաստանի Հանրապետությունում քաղաքական դերակատարություն ունենալու եւ ինչ որ քաղաքական հավակնություն ունենալու համար պետք է ավելի լավ պատրաստվել,
պետք է ավելի լրջորեն ներկայացնել քաղաքական պլատֆորմը, կոնկրետ այնպիսի ստրատեգիական հարցերի վերաբերյալ, ինչպիսին է Հայաստանի աշխարհաքաղաքական կողմնորոշումը, կամ Հայաստանի տնտեսական զարգացման հայեցակարգը, կամ Հայաստանի պաշտպանական համակարգի վերաբերյալ սեփական պատկերացումները, կամ քաղաքական դաշտում հնարավոր կոնսոլիդացիայի մեր Այսինքն կներեք դուք պնդում եք, որ նա անպատրաստ մտավ խաղի Ես մեջ, եթե կարծում այդպես է։ եմ, այո, ես կարծում եմ նաև, որ այն տեքստերը, որոնք հրապարակվում են իր անունից, այո, դրանք նմանատիպ տեքստեր Հայաստանյան քաղաքական դաշտում դուք ամեն օր Ամոյնը, կլսեք տասնյակ անգամ, այսինքն իդեմս Սամվել Կարապետյանի, եթե այդպիսի քաղաքական հավակնություն կար կամ կա, պետքա որակապես բովանդակային առումով, ծրագրային առումով ներկայացվել այլ բնույթի քննարկում, այլ բնույթի ուրեմն խոսք պետք է հնչեր ավելին ներկայացման ձևը կարծում եմ պետք է այլ լիներ, որպեսզի ավելի ազդեցիկ լիներ, ավելի հասցեական լիներ, ավելի ուրեմն թիրախային լիներ եւ ավելի քաղաքական հետևանքներ ունեցող լիներ։ Հասկանում եք, մենակ այն հանգամանքը, որ պայքարելու ենք կամ պայքարը շարունակվելու է կամ այս կամ այն հարցի վերաբերյալ դժգոհություն արտահայտումը դեռևս բավարար չէ հանգելու հետևյալին, որ Հայաստանի Հանրապետությունում պլանավորվում եւ իրագործվելու է Իվանիշվիլի երկրորդ սցենարը։ Բայց ես ուզում եմ Ռոբերտ այս ասպեկտում մի ուրիշ բան հասկանալ, ուրիշ բանի մասին ձեզ հետ կիսվել։ Ինձ համար արդեն պարզ դարձավ, որ իշխանությունը, գործող իշխանությունը գտել է 2026 թվականին իր քաղաքական պայքարի գործընթացում հաջողության հասնելու արդյունավետ դեղամիջոցը։ Այսինքն ինձ համար այլևս ակնհայտ է Հայաստանի Հանրապետությունում որևէ քիչ թե շատ հավակնություն ունեցող, քիչ թե շատ քաղաքական ամբիցիաներ ունեցող որևէ մեկը, ով փորձի իրական այսպես ասած վտանգ ներկայացնել Նիկոլ Փաշինյանի իշխանության համար կամ իշխանությանը փոխելու ծրագրեր մտմտան, նա որակվելու է, նրա ճակատին դրոշմվելու է որպես Կրեմլի ագենտ։ Այսինքն իշխանությունը գտել է հանրությանը, այսպես ասած, կառավարելիության դաշտում պահելու բանաձևը եւ դրանով հանդերձ ինքը փորձում է հենց այս էպիտետով ամբողջությամբ վարկաբեկել, հեղինակազրկել, իսկ արդյունքում ոչնչացնելու չեզոքացնել հնարավոր բոլոր պոտենցիալ հավակնորդերին եւ քաղաքական մրցակիցներին։ Տեսեք, ես ուզում եմ այստեղ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ երկու կարևոր հանգամանքի վրա։ Եթե Փաշինյանին հաջողվի հեռացնել ամենայն հայոց կաթողիկոսին եւ բոլոր դեպքերում ընտրել իրեն քիչ թե շատ լոյալ նոր ամենայն հայոց կաթողիկոս, այսինքն հայոց եկեղեցուն դարձնել իշխանության համար կանխատեսելի, ինչու՞ չէ նաև վստահելի գործընկեր, եւ երկրորդը, եթե Նիկոլ Փաշինյանին հաջողվի չեզոքացնել ճակերտավոր Սամվել Կարապետյանին եւ ոչնչացնել նրան որպես քաղաքական գործոն, դա ինչ կլինի։ Դա կնշանակի հետեւյալը, որ հանրության մեջ արմատանա այն համոզմունքը, որ երկու քիչ թե շատ ազդեցիկ կառույցների եւ անձանց լիկվիդացմամբ դա կլինի յուրահատուկ ուղերձ այն բանի, որ քիչ թե շատ այլ հավակնություն ունեցող եւ տրամաչափի առումով ավելի փոքր սեգմենտներ ուղղակիորեն կհաշտվեն այն մտքի հետ, որ եթե այս ուժերի գործադրման արդյունքում չեզոքացվեցին դրանք, բնականաբար այլ քաղաքական հոսանքների համեստ հնարավորություններ ունեցող ուժերի եւ հոսանքների հաջողության հասնելը կարծեք թե զրոյացվում է։ Ոստի կարծեք թե իմ մոտ տպավորություն է ձևավորվում, որ Նիկոլ Փաշինյանը խաղարկելու է այս հանգամանքը 2026 թվականի ընտրություններին վերընտրվելու հարցը լուծելու համար։ Ինձ համար այլևս փաստ է, որ այս ամեն ինչը հիմա Հայաստանի Հանրապետությունում ինչ կատարվում է քաղաքական դաշտում, ծառայեցվում է Նիկոլ Փաշինյանի վերընտրության համար։ Այս առումով վստահ եմ եւ գլուխներ էլ կթրջեն եւ ռեպրեսիաներ էլ տեղի կունենան եւ հետապնդումներ էլ կիրականացվեն, եթե պետք կլինի թքենք սահմանադրության վրա էլ, այսինքն որևէ իրավունք արդար դատական համակարգի ապահովում, չգիտեմ, որևէ խնդիր, որևէ սահմանափակում այս առումով գործող իշխանության կողմից չի լինելու։ Պարոն Օրիկյան, իսկ ձեր նկատմամբ ինչու այդպիսի քաղաքականություն չեն վարում, ինչ եք կարծում։
Շատ բարձ, ես շատ անկեղծ ասեմ, ես չունեմ դեռևս այդ քաղաքական կշիռն ու ազդեցությունը։ Մենք որևէ ձևով այս պահին չունենք այդ նյութական ռեսուրսները, չունենք որևէ բան։ Այսինքն ռեալ վտանգ չեք սպառնում Այո, իշխանություն։ այո, այո, եւ իմ նման բազմաթիվ մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետությունում գործունեություն են ծավալում, որոնք իրենց համեստ հնարավորություններով դեռևս ռեալ վտանգ չեն սպառնում իշխանությանը, իրանք, այսինքն նույնիսկ ակամայից տպավորություն է ստեղծում, որ մենք անխնա իշխանությանը քննադատելով տպավորություն է ստեղծում, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, որ այստեղ ազատ խոսքը, մամուլը ազատորեն գործում է, բայց ես հավաստիացնում եմ, որ եթե ռեալ ինչ-որ չափի մենք ստանանք հանրության վստահությունը եւ եթե իսկապես իշխանությունը ռեալ վտանգ զգա մեզանից եւ ես որևէ կասկած չունենա, որ այդ ռեպրեսիաները հասնելու են նաեւ մեզ այդտեղ ես որևէ կասկած չեմ տեսնում հակառակ պարագայում դուք չեք կարող որևէ այլ փաստարկ բերել թե ինչու պետք է այս կամ այն անձի նկատմամբ կիրառվեն այդ ռեպրեսիվ մեթոդները, այս կամ այն անձանց նկատմամբ չկիրառվեն, որովհետև ես շատ լավ գնահատում եմ թե սեփական քաղաքական քաշը քաղաքական դաշտում եւ շատ լավ պատկերացնում եմ այն հնարավոր դերակատարներին, որոնք այսօր օբյեկտիվ ու սուբյեկտիվ բազմաթիվ պատճառներով ավելի նշանակալի ազդեցություն ունեն քաղաքական դաշտում կամ կարող են ունենալ։ Այստեղ իհարկե երկու կոնկրետ Սամվել Կարապետյանի դեպքում երկու կոմպոնենտ է գերակա, առաջինը իր նյութական միջոցները, երկրորդը հնարավոր կապը Ռուսաստանի ազդեցիկ ուրեմն կենտրոնների ինչու՞ չէ նաև Կրեմլի հետ, այս կապն է այս հանգամանքն է հանդիսացել պատճառը, որպեսզի իշխանությունը ավելի ուրեմն կոշտ եւ կտրուկ միջոցների դիմի Սամվել Կարապետյանի նկատմամբ։ Պարոն Օրենքյան, տեսեք, արդյոք իշխանությունը այդ հանգամանքը հաշվի առնելով, նկատի ունեմ Ռուսաստանի հետ կապը, իսկ հերքել, որ պարոն Սամվել Կարապետյանը կապ ունի Ռուսաստանի եւ ռուսական իշխանությունների հետ, մեղմ ասած արդար միգուցե չլինի, որովհետեւ մենք գիտենք Ռուսաստանում խոշոր բիզնեսները հատկապես կարող են միայն պետական իշխանությունների թույլտվությամբ մեծ գումարներ կուտակել, այսինքն պարտադիր չի Պուտինի հետ ամբողջ օրը հանդիպես եւ ամբողջ օրը Կրեմլում հասկացնես, այնտեղ համակարգն է այդպեսին, դա գաղտնիք չի։ Հարուստ դառնալու համար պետք է որոշակի իշխանության գծի մեջ լինես, ընդդիմությանը չհովանավորես, եւ այլն, լոյալություն ունենաս։ Միգուցե իշխանությունը այդ ձեր ասած կոշտ մեթոդները գործածում է այն հաշվարկով, որ Ռուսաստանը 26-ի ընտրություններին փորձում է խառնվել պարոն Կարապետյանի տեսքով Կիրիենկոյի մասին այդ բացահայտումը շատերի ուշադրությունը գրավեց, թե ինչ է անելու Ռուսաստանը 26-ի ընտրություններին խառնվելու համար։ Միգուցե այսպիսի սցենար կար։ Ինչ եք դուք մտածում ընդհանրապես, սա շատ պոպուլյար, ասես ասենք, տեսակետ է այս ամենի շուրջ, որ կատարվում է։ Ես չհերքելով եւ չբացառելով ձեր առանց քաշած վարկածը, բայց ուզում եմ շեշտը այլ հարթության վրա դնել։ Երկակի քաղաքականություն վարելու, երկակի ստանդարտներով առաջնորդվելու հանգամանքի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Այ երբ 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններին Սամվել Կարապետյանը ենթադրաբար պաշտպանում էր Նիկոլ Փաշինյանին, այ երբ 2018 թվականին Սամվել Կարապետյանի ղեկավարած կազմակերպությունների աշխատակիցները Նիկոլ Փաշինյանին իշխանության բերելու գործընթացում նշանակալի դերակատարություն էին ունենում, այդ նույն Նիկոլ Փաշինյանը չէր մտածում, չէր ասում, վայ, ես Կրեմլի հետ աշխատող գործարար ես, ինչու է հանկարծ գալիս ինձ ծափահարում, ինչու եմ ես հրապարակներում խոսում, որ կեցե Սամվել Կարապետյանը, կեցե Ռուբեն Վարդանյանը։ Հարգելի Ռոբերտ, մենք պետք է, եթե մենք իշխանության սկզբունքը բարձրարժեք ու անքննարկելի արժեք ենք համարում, եթե ուրիշների մեր ներքին գործերին միջամտելու վարքագիծը անթույլատրելի ենք համարում, այդ դեպքում դա նաև առաջին հերթին իշխանության համար պետք է այդ կանոնը գործի։ Այ երբ որ այդ նույն մարդիկ աշխատում են իշխանության համար, ծափահարում են, նպաստում են նրա իշխանության գալու, նրա իշխանության ամրապնդվելուն, այդ նորմալ է։ Այ երբ որ այդ նույն իշխանության դեմ սկսում են գործել այդ նույն մարդիկ կամ այդ նույն շրջանակները, այ արդեն իշխանությունը մատնանշում է, վկայակոչում է, որ տեսեք, հասեք,
չգիտեմ, Կրեմլից, Ռուսաստանից, ստեղից, այնտեղից սկսում են մեր դեմ գործընթացներ իրականացնել։ Ես ձեր ասածը հիմնավոր եւ արդարացի կհամարեի, եթե այդ սկզբունքը ի սկզբանե գործել 2018 թվականից հետո։ Այսինքն իշխանության կողմից ընտրողական բան կա, եթե իրենց այսպես Այո, ներշնչումն է համապատասխանում, այդպես եք դուք մտածում։ այո, ես այդպես եմ ենթադրում, որ եթե այդ աջակցությունը քաղաքական Կրեմլից կլինի, Վաշինգտոնից կլինի, Բրյուսելից կլինի, դա կլինի իշխանությանը, դա նորմալ է, դա ներքին գործերին միջամտելու process չէ, այ եթե այդպիսի միջամտություն կա այլ քաղաքական ուժերի նկատմամբ, իշխանությունը դա դիտարկում է որպես իրական մարտահրավեր ինքնիշխան պետությանը։ Սա ազնիվ չէ մեր ժողովրդի նկատմամբ։ Սա արդար չէ մեր ժողովրդի նկատմամբ։ Ես կծափահարեի, ես կողջունեի, եթե ի սկզբանե կարմիր գիծ գծվեր 2018 թվականից հետո, որ որևէ պետություն, որևէ բարեկամ, դաշնակից, չգիտեմ, հարևան պետություն իրավունք չունի միջամտելու։ Ընդ որում ես ձեզ ասեմ, ես այդպես էլ կարծում եմ։ Ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանության խնդիրը դա բացառապես ներհայաստանյան օրակարգային հարց է, բացառապես մեր ժողովրդին վերապահված բացառիկ սահմանադրական իրավասությամբ օժտված խնդիր է եւ բացառապես մեր ժողովուրդը պետք է որոշի, թե ով պետք է լինի իր իշխանությունը եւ բացառապես ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր քվեով պետք է որոշի, թե ով պետք է լինի իր վարչապետը, ով պետք է լինի իր ազգային ժողովի падգամավորը։ Այստեղ քննարկելու բան չկա, ով ուզում է լինի։ Եվ եթե մենք իսկապես այս 7 տարիների ընթացքում այդ հարցին թող Փաշինյանը պատասխանի, ստեղծած լինենք այնպիսի ենթակառուցվածքներ, ստեղծած լինենք այնպիսի ինստիտուտներ, ստեղծած լինենք այնպիսի քաղաքական համակարգ, որի ընթացքում քաղաքական ուժերն ու կուսակցությունները առողջացված կլինեն, տեղի կունենար իրական մրցակցային քաղաքական պայքար, ես ձեզ հավաստիացնում եմ, այսօրվա մտահոգություններն ու տագնապները չէին լինի։ Այսպիսի քաղաքական դաշտի տոտալ վարկաբեկումը այլասերում տեղի չունենար։ Բոլորի համար ստեղծված կլիներ նպաստավոր պայմաններ եւ իշխանությունը ընդամենը հարկադրված կլիներ ապահովել բոլորի համար հավասար պայմաններով ընտրական process-ի անցկացում ու կազմակերպում։ Բայց քանի որ այս 7 տարիների ընթացքում տեղի է ունեցել այն, ինչ տեղի է ունեցել բոլորիս աչքի առաջ, այստեղ արդեն իշխանության վախերը ակտերև երևում են։ Իսկ ուր մնաց իրավական համակարգի անխափան գործունեությունը։ Ես չեմ տեսնում, հարգելի Ռոբերտ, բայց գիտեք ինչ, ինձ համար իսկապես մարդկայնորեն ցավ է, որ փոխարենը իշխանությունը զբաղված լիներ իրական սպառնալիքների չեզոքացմամբ, միայն այն հանգամանքը, որ տարածորեն 3 հրապարակվեց իսլամական համագործակցության երկրների կողմից ընդունված բանաձև, ընդ որում այդ համաժողովը տեղի ունեցել Ստամբուլում Նիկոլ Փաշինյանի այցի օրերին եւ նրա վերադարձից հետո դա առաջին արձագանքն էր Ստամբուլից, Թուրքիայից, ընդհանրապես մեր նկատմամբ նրանց ունեցած վերաբերմունքի, փոխանակես հարցերի կապակցությամբ իշխանությունը ռեալ, փաստարկված, հավասարակշռված, շրջահայաց եւ մեր ռազմավարական շահերին համահունչ քայլեր ձեռնարկեր, չեզոքացնելու այդ սպառնալիքները ընկած է բացառապես սեփական իշխանությունը վերարտադրելուն միտված գործընթացի վրա։ Սրա մասին է խոսքը։ Պարոն Օրոկյան, կարծում եք հեծի պետականացումը լուրջ հարված է Սամվել Կարապետյանի համար։ Ինքը Կարապետյանը, երբ որ իր տնից իրավապահների ուղեկցությամբ դուրս էր գալիս, ասում էր թքած իրենց վրա էլ, հեծի վրա էլ, Փաշինյանը օգտագործեց այդ նախադասությունը ասելով, տեսեք, սիրելի ժողովուրդ, նա թքած ունի հեծի վրա, այսինքն թե դուք օրվա մեջ քանի ժամ կունենաք լույս չեք ունենա, դա իրենց չի հետաքրքրում, ներդրումներ չեն արվել այնտեղ եւ սա պետք է պետականացվի։ Թե կարծում եք ամեն դեպքում Հայաստանում միգուցե նրա դիրքերը թուլանան որպես այսպես բիզնես կարողությունների մի մաս, հա, պարոն Կարապետյան այստեղ տարբեր ներդրումներ ունի։ Թե ինչ եք դուք մտածում այս հարցով։ Ես Սամվել Կարապետյանի կարողությունների մասին որևէ պատկերացում չունեմ, բնականաբար ես չեմ կարող ասել, որ հեծի պետականացմամբ նա ունես զրկվելու է եւ զրկվելու է իր ունեցվածքից, բայց այդտեղ ուրիշ խնդիր է առաջանում։ Լավ, ասենք թե պետականացվեց։ Դրանից հայ ժողովրդի վիճակը լավանալու է, նրա տնտեսական վիճակը
ավելի է բարվոք դառնալու։ Ըստ էության իշխանությունները Զարգանալու է։ Մի վարքան իշխանությունը ակնարկում է, որ պետք է լավացնեն վիճակը։ 7 տարի ինչու չէիք լավացնում։ 7 տարի ով էր ձեր ձեռքը բռնել, որ դուք լավացնեիք հեծի վիճակը։ Այն բոլոր գործիքները, այսինքն մինչև չհասան ձեզ, դուք չզգացիք, որ հեծը, դուք չգիտեիք, որ հեծը վատ է աշխատում։ Դուք չէիք տեսնում, որ այդ կառույցը ուրեմն բաժանորդների սպառողներին անորակ էլեկտրաէներգիա է մատակարարում։ Ընդ որում այդ հարցի մասին էլ ուզում եմ ձեզ ասեմ։ Կա հանրային ծառայությունները կարգավորող անկախ հանձնաժողով։ Այդ հանձնաժողովը ինչով է զբաղվել 7 տարի։ Քանի անգամ են տուգանել, ասեցին այս վերջերս են տուգանել հեծին։ Քանի անգամ է նրանց ուշադրությունը հրավիրել, քանի անգամ է ստուգել նրանց ներդրումների չափը, ինչքանով է այդ կազմակերպությունը կատարել իր պարտավորությունները, այս տարիների ընթացքում ինչպիսի փոփոխություններ, վերափոխումներ է իրականացել, ինչպիսի ենթակառուցվածքներ է ներդրել, եւ ամենակարևորը ասում է բաժանորդների լույսերն է գնացել շատ լավ, բացեք քաղաքացիական օրենսգիրքը, եթե որևէ անձի կողմից, իրավաբանական անձի կողմից որևէ այլ երկրորդ, երրորդ ֆիզիկական կամ իրավաբանական անձի վնաս է հասցվում, դա քաղաքացի իրավական բնույթի վեճ է։ Փոխարենը մեր քաղաքացիների իրավագիտակցությունը բարձրացնեն, սովորեցնեն, կրթեն, որ քաղաքացիները այո, իրենց հասցված վնասի դեպքում կարող են իրավունք ունեն վնասի հատուցման պահանջով ներկայանալ դատարան հայց ներկայացնել եւ փոխհատուցում պահանջել, եկել ասում են, քանի որ հեծը վատ է աշխատում, մենք պետականացնելու ենք։ Որտեղից երաշխիք, որ պետականացնելուց հետո հեծը լավ է աշխատելու։ Բայց 7 տարի դուք որպես իշխանություն ինչ է կարել, որ հեծը լավ աշխատի։ Այստեղ ընդհանրապես իրենց ասածը չի դիմանում որևէ քննադատության։ Իրենց անգործության հետևանքով է հեծը վատ աշխատել, հարգելի Ռոբերտ։ Եթե իրենք իրենց տեղում լինեին, եթե իրենց մարմինները, կազմակերպությունները ճիշտ համարժեք աշխատանք կատարեին, ժամանակի մատնանշային են բոլոր թերությունները, որոնք իրականացրել է, то հեծը կլինի, ատոմակայանը կլինի, չգիտեմ, բոլոր կազմակերպությունները կլինեն, այսինքն Հայաստանում իրանք ինչ են ուզում ասել, բոլոր կազմակերպությունները հրաշալի աշխատում են, հեծը վնասով է աշխատում, հեծը անարդյունավետ է աշխատում, այստեղից նորից եմ պնդում, չի կարելի երկակի ստանդարտերով քաղաքականություն վարել, չի կարելի, ընդ որում, սա խոսում է, սա իրագործում է մի մարդ, ով 2008 թվականին, ուրեմն հենց այդ տեսել է, կհիշեք 2008 թվականին, երբ որ Սերժ Սարգսյանենք ուղղակիորեն խլեցին Խաչատուր Սուքասյանի ձեռքից նրա ջրերի գործարանը, կհիշեք այդ հայտի պատմությունը։ Այն ժամանակ էլ Նիկոլ Փաշինյանը Խաչատուր Սուքասյանի հետ նույն թիմից են։ Ես դες կարող եմ ընդհանրապես մի բան գալ հետևության, որ Սերժից Քոչարյանից ինչ տեսել է Նիկոլը, այսօր դա իրագործում է։ Այսինքն այս պարտը փոխանակ, գար դառնալ ժողովրդավարական գործիչ, գար Հայաստանը իսկապես տեղափոխել իսկապես զարգացած քաղաքակիր երկրների ընտանիք, այն ռեպրեսիվ մեթոդներով, որոնք առաջնորդվել են Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը իրենց իշխանությունը պահելու համար, հիմա այդ նույն գործիքակազմը այս մարդը օգտագործում է սեփական իշխանությունը պահելու եւ հնարավոր պոտենցիալ քաղաքական մրցակիցներին չեզոքացնելու համար։ Պարոն Օրոկյան, միգուցե իշխանականների մտածած այն է, որ այո, որոշակի ժողովրդավարության մակարդակ պետք է լինի, ընտրական եւ այլն, օրինակ տեսեք, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, նրանք բանտում չեն եւ նրանց շրջապատի շատ մարդիկ, որոնց ժողովուրդը համարում էր, որ պետք է պատասխան տան տարբեր գործողությունների համար դատարանի առաջ, դա տեղի չի ունեցել։ Միգուցե իշխանությունը այսպես է հիմնավորում, հա, ինչ կարող եք ասել այս մասին, որ եթե կա ժողովրդավարության մակարդակ, դա հայաստանյան ուժերի մասին է, հայաստանյան, այսպես ասենք, գրանցում ունեցող եւ հենց քաղաքացիական գրանցում նկատի ունեմ կուսակցություններ, որոնք գրանցված են քաղաքական գործիչներ, որոնք Հայաստանի քաղաքացի են եւ կարող են մասնակցել Հայաստանի ներքաղաքական հարցեն, ասենք նույն դուք Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, դուք երկքաղաքացի չեք, այսինքն օտար պետության քաղաքացի չեք։ Միգուցե ուզում են ասել ժողովրդավարությունը միայն մեզ համար է, այսպես ասենք, հա, այս շրջանակների համար է, իսկ
եթե դրսից փորձեն որևէ կերպ միջամտել, այդտեղ ժողովրդավարությունը իր կանոններով չի գործում կամ շատ հարվածներ է ստանում։ Կարող է Նախ նման այսպես բան լինել, մոտեցում։ նախ ես էլ եմ դեմ, որ դրսից որևէ մեկը փորձի զբաղվել քաղաքականությամբ։ Երկրորդը, նույնիսկ եթե ես կողմ էլ լինեմ, դուք էլ կողմ լինեք, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունն է արգելում, որ դրսից որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում զբաղվի քաղաքականությամբ։ Հաջորդը, մեր օրենսդրությունը նման կարգավորումները հստակ է սահմանել, բայց ուզում եմ խոսել նորից երկակի ստանդարտների մասին։ Նախ, հարգելի Ռոբերտ, ես ինձ հետ կհամաձայնեք, որ թեև Սամվել Կարապետյանը վերջի մի քանի օրերի ընթացքում որոշակի քաղաքական ենթատեքստ պարունակող տվյալներ է հրապարակում, բայց եկեք անկեղծ լինենք, այդ մարդը երբևէ իր քաղաքական հավակնությունների մասին չի հայտարարել։ Մենք չգիտենք նա Հայաստանի Հանրապետության քաղաքացի է թե ոչ, երկհաղաքացի է թե ոչ։ Մամուլում ծանոթացել եմ տեղեկությունների, որ նա Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է։ Եթե Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, նա Հայաստանի Հանրապետությունում ոչ վարչապետ ընտրվելու իրավունք ունի, ոչ ազգային ժողովի падգամավոր ընտրվելու Բայց իրավունք։ շատ փող ունի, պարոն Նորիկյան։ Մի վարքյան, եթե նույնիսկ շատ փող ունի, ես տարածորեն վերջի 2 օրերի ընթացքում ասել եմ, եթե Հայաստանի Հանրապետությունում ուրվագծվում է Իվանիշվիլի երկրորդ ծրագիրը, ես կարծում եմ հետևյալը. Սամվել Կարապետյանը որպես հայ ժողովրդի զավակ ինքը պետք է ազնիվ լինի մեր ժողովրդի հետ եւ ներկայացնի արդյոք ունի քաղաքական նպատակներ թե ոչ, եւ եթե ունի քաղաքական նպատակներ, արդյոք տեղավորվում է Հայաստանի իրավական համակարգի ուրեմն կարգավորումների շրջանակում թե ոչ, երրորդը, արդյոք ինքը դուրս է որևէ ազդեցությունից թե ոչ, արդյոք իր կողմից հետապնդված նպատակը դա ուղակի սեփական պատկերացումներից է պայմանավորված, թե ուղղակիորեն քաղաքական այլ պրոյեկտ է, որը ինքը ուղղակիորեն այն սպասարկում է։ Եվ ամենակարևորը, ես երեք էլ եմ ընդգծել եւ հիմա էլ եմ ընդգծում, եթե Սամվել Կարապետյանն մտածում են, որ իրենց թիկունքին պետք է կանգնեն Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ ինքը պետք է առաջնորդի նախկին իշխանությունների այդ ամբողջ փունջը, կարելի է արձանագրել ի սկզբանե, կարելի է ողջունել, ծափահարել Նիկոլ Փաշինյանին, որ ինքը այս գործընթացից հերթական անգամ հաղթած է դուրս գալու, որովհետև եթե որևէ հավակնորդ փորձում է իր հաջողությունները պայմանավորել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ռեսուրսներով եւ նրանցից ակնկալում է քաղաքական աջակցություն, այդ պրոյեկտները վերջի 4-5 տարիների ընթացքում բոլոր պրոյեկտները ձախողվել են եւ Սամվել Կարապետյանի դեպքում նույնպես բացառություն չի լինելու։ Ես չեմ կարող, պնդում եմ, չգիտեմ, ես այդ մարդու քաղաքական նպատակները որոնք են կամ ունեն արդյոք, բայց եթե այդ սցենարն է խաղարկվում, կարծում եմ դրա արդյունքում էլի շահելու է Նիկոլ Փաշինյանը։ Դե տեսեք, օրինակ խորհրդանական համակարգը հնարավորություն է տալիս տարբեր ուժերի, որոնք գաղափարապես մոտ են իրար կամ աշխարհաքաղաքական նույն այսպես օրիենտացիան ունեն կամ չգիտեմ, ներքին տրամաբանությամբ նրանք սերտ են եւ այլն, հետ ընտրական կոալիցիաներ կազմել, իսկ Հայաստանում արդեն ակնհայտ է, որ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը մասնակցելու են ընտրություններին, մասնակցելու է նաև Գագիկ Ծառուկյանը, որը եւս տիրապետում է մեծ ռեսուրսների, պարոն Կարապետյանն էլ կարող է որևէ ուժի այսպես աջակցություն ցույց տալ, օրինակ տեսականորեն իհարկե սա մենք չգիտենք ինչ տեղի կունենա այս պայդրությամբ գոնե, ֆինանսապես կամ չգիտեմ, մեդիա ռեսուրսներով եւ այլն, եւ իշխանություն միգուցե մտածում է, որ այս ուժերի կոալիցիան կարող է ԿՊ-ին իշխանազրկել։ Ինչ եք դուք տեսնում։ Ես չեմ կարող ասել, թե ՔՊ-ն ինչ է մտածում եւ ինչ պլան է իրագործում։ Ես ուզում եմ հարցը այլ հարթության վրա դնել։ 2026 թվականին Նիկոլ Փաշինյանը պետքա մնա, թե պետքա գնա։ Գործող իշխանությունը պետքա պարտվի, թե չպետքա պարտվի։ Անձամբ եթե իմ կարծիքն եք ուզում իմանալ, ես գտնում եմ հետեւյալը. Նիկոլ Փաշինյանը իր իշխանությամբ պետքա հեռանա, նախկին իշխանությունների որևէ սեգմենտ չպետքա վերադառնա։ Այսինքն շատ հստակ, շատ պարզ ուրվագծում եմ իմ քաղաքական պատկերացումը։ Իշխանությունը Նիկոլ Փաշինյանը պետքա հեռանա ՔՊ-ն, այսինքն զրկվի իշխանական մեծամասնությունից, իսկ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած, Սերժ Սարգսյանի ղեկավարած քաղաքական հոսանքները չպետքա վերադառնան իշխանության, այսինքն նրանք չպետքա ձևավորեն
քաղաքական մեծամասնությունը։ Սրանից པարզ ձևակերպում ես չգիտեմ էլ ոնց է պետք տալ։ Ես գտնում եմ հետևյալը. հիմա Նիկոլ Փաշինյանի պատկերացմամբ քաղաքական ներկապնակը հետևյալն է. իրենք կրկին ձևավորեն 50+1 մեծամասնություն, իսկ մնացած 49-48%-ը բաշխվի էլի Ռոբերտ Քոչարյանի, էլի Սերժ Սարգսյանի ղեկավարած քաղաքական ուժերի միջև, որպիսի իրենք հաջորդ 5 տարիների ընթացքում էլի ամեն անգամ գան պարլամենտ, էլի բամփեն իրանց գլխին, այս շարունակեն իրար գզվրտոցը, արդյունքում որևէ հայկական օրակարգ չկարողանա առաջ շարժվել եւ որևէ ֆունդամենտալ ռազմավարական խնդիր Հայաստանի Հանրապետությունում հնարավոր չլինի լուծել։ Այ ինչու բարձրաստիճան հոգևորականությունը այս հարցին որևէ անդրադարձ չի անում։ Չէ՞ որ սա իշխանության գլխավոր զենքն է իրենց դեմ։ Նրանք խոսում են ազգային հարցերից, չգիտեմ, որ իշխանությունը հետապնդում է իրանց եւ այլն եւ այլն։ Այս կատեգորիաներով, որ զիջում է Ադրբեջանի եւ Թուրքիան, սա ավելի նախկին հարց է կամ հազար մի բանի մեջ մեղադրում են Փաշինյանին, կոչ են անում կաթողիկոսն էլ նախորդին կոչ էր անում արշավը կանգնեցնել եւ այլն եւ այլն։ Այ բայց այդ գլխավոր հարցին ինչու պատասխան չեն տալ։ Չէ՞ որ դա է Փաշինյանի զենքը իրենց դեմ։ Եթե իրենք Փաշինյանի զրկեն այդ զենքից, կուսակրոնության ուխտի խախտման, այսպես ասենք, մեղադրանքից, ընդհանրապես թեման կարող է փակվել եւ շատերը կսկսեն Փաշինյանին հարց տալ, ինչու է զրպարտում այդ մարդկանց, ինչու է նրանց վարկաբեկում, չէ՞ որ կան փաստեր, որ նրանք ուխտը չեն խախտել։ Այն չէ կարծում բարձրաստիճան հոգևորականությունը ինչու այդ հարցին այսպես գոնե հրապարակային չի անդրադառնում, որովհետև ըստ էության իշխանությունը կարողանում է այդ գործոնը օգտագործել։ Ես ծանոթ չեմ եկեղեցու սպասավորներին, ամենայն հայոց կաթողիկոսին չեմ ճանաչում անձամբ, որևէ անգամ շփում չեմ ունեցել, բայց չեմ էլ բացառում, որ ինքը խախտած լինի կուսակրոնության ուխտը, բայց Ռոբերտ, նորից եմ կրկնում, անգամ եթե խախտել է, դատելով Փաշինյանի հրապարակումների բովանդակությունից, ամենայն հայոց կաթողիկոսը կուսակրոնության այդ ուխտը կանոնը խախտել է 1980 թվականից առաջ, որովհետև 1980 թվականին է նա ձեռնադրվել, եթե չեմ ճիշտ եմ օգտագործում տերմինը եպիսկոպոս, իսկ Փաշինյանի գրառումներից պարզ է դառնում, որ նա իրավունք չուներ եպիսկոպոս, արքեպիսկոպոս եւ կաթողիկոս ընտրվել, քանի որ խախտած է եղել կուսակրոնության կանոնը, դրանից հետեւության, որ Գարեգին II-ը կուսակրոնության կանոնը խախտել է դեռևս սովետական միության ժամանակ 1980 թվականից առաջ, քանի որ 80 թվականին է նա դարձել եպիսկոպոս։ Հիմա մի վարքյան ընդունենք Փաշինյանը ունի անխոցելի ապացույց, որ ամենայն հայոց կաթողիկոսը 80 թվականից առաջ ամուսնացել է, զավակներ ունի, կին ունի, ինչու։ Այդ մասին չգիտեր 2018 թվականին։ Այդ ժամանակ հավատալ թե հավատալ ազնիվ չի մեր ժողովրդի հետ։ 2018 թվականին, որ ամենայն հայոց կաթողիկոսի հետ սելֆի էր անում, տարբեր միջոցառումների միասին մասնակցել էր, ամենայն հայոց կաթողիկոսի աչքն էր համբուրում կամ խոնարհվում էր, այդ ժամանակ չգիտեր, որ գործ ունենք իր տերմիններով կուսակրոնության կանոնը խախտած սրբապղծի հետ, չգիտեր, հենց բանը հասավ նրան, որ եկեղեցին, այստեղ ուրիշ խնդիր է, ես չեմ կարծում, որ եկեղեցին պետք է խառնվի քաղաքականությանը, բայց այդ հարցի մեղավորն է Փաշինյանը, թող ինքը մի հատ այդ հարցին պատասխանի, այդ ինչ երկիր է ղեկավարում, որ բոլորը ով հասնի չհասնի, դեմ են դուրս եկել իրեն։ Ախր սա այն եկեղեցին էր, որ 100%-ով իր կողքը կանգնած էր։ Այս հարցերի պատասխանները ինքը տա, ինչի է եկեղեցին դուրս եկել իր դեմը։ Իսեր ասու, եթե մոմ են ծախում, մոմ ծախելուց չգիտեմ օրենք են խախտում, եղբայր այս երկրում ի վերջո իրավապահ համակարգ կա, թե չկա, քո ինչ գործն է դա։ Հայաստանի Հանրապետության վարչապետի լիազորությունները որտեղ են գրված։ Սահմանադրությունում Սերժի գրած սահմանադրությունում գրված է 6-րդ հոդված։ Ասում է Հայաստանի Հանրապետության պետական մարմիններն ու դրանց պաշտոնատար անձինք կարող են իրականացնել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են օրենսդրությամբ։ Ռոբերտ,
Կաթողիկոսը սրբապիղծ է, կաթողիկոսը կուսակրոնության կանոն է խախտել, կաթողիկոսը չգիտեմ 7 կին ունի, չգիտեմ ինչ ունի, դա վարչապետի գործը չէ, վարչապետը ես այստեղ խոսում եմ բացառապես իրավաբանի դիրքերից, ինձ համար իրավական պետության փիլիսոփայությունը ավելի կարևոր է։ Ես չեմ ուզում, որ իմ երկրի վարչապետը սահմանադրություն խախտի։ Իմ երկրի վարչապետը օրենք խախտի։ Եթե սահմանադրություն խախտեց, օրենք խախտեց, մի օր նրան թվալու է, որ իրեն ամեն ինչ կարելի է։ Մի օր նրան թվալու է, որ ինքը միապետ է, միահեծան կառավարում է իրականացնելու։ Մի օր իրեն թվալու է, ձեզ թվում է Լուկաշենկոն էլ մի անգամից դարձավ Լուկաշենկո, Իլհամ Ալիև։ Իմ մոտ այնպեսի տպավորություն է, որ Փաշինյանը հենց դրան էլ տանում է, ասում է ես ինչ պակաս Լուկաշենկո եմ, Ալիև եմ։ Այսինքն ինչ է ուզում ես մարդը հասկացնի մեզ բացատրի, որ ինքը դուրս է բոլոր տեսակի վերահսկողությունից, բոլոր տեսակի սահմանափակումներից։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը արգելում է Հայաստանի Հանրապետության վարչապետին կատարել որևէ գործողություն, որը դուրս է իր լիազորությունների շրջանակից։ Եթե դուք ինձ հիմա կասեք, ցույց կտաք, մատնացույց կանեք Հայաստանի Հանրապետության վարչապետի որևէ լիազորություն, որը սահմանում է, ենթադրում է, որ նա իրավունք ունի կաթողիկոս փոխելու կամ դրա կաթողիկոս փոխելու համար համակարգող խորհուրդ ձևավորելու, ես կասեմ, որ դուք ճիշտ եք։ Այս նույն լոգիկայով ես 10 օր առաջ եմ այդ մասին խոսել։ Հիմա պատկերացրեք, հարգելի Ռոբերտ, հիմա դուք Ռոբերտ Անանյանը պատկերացրեք ամեն օր լրատվամիջոցներով ելույթ եք ունենում։ Հանկարծ մի տեքստ հրապարակեք, որ ես Ռոբերտ Անանյանս որոշեցի Նորայր Նորիկյանին ենթարկել քրեական պատասխանատվության եւ դատապարտել ազատազրկման 10 տարի ժամանակով։ Մարդկանց մոտ առաջին արձագանքը ինչ կլինի, կասի Ռոբերտ Անանյանը աբսուրդ է ասում, որովհետեւ միայն Հայաստանի Հանրապետությունում դատարանը կարող է մարդուն մեղավոր ճանաչել եւ ազատազրկել որոշակի ժամկետով։ Խնդրում եմ, որպես իրավաբանի թույլ մի տվեք, որ խախտվի երկրի սահմանադրական կարգը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը չպետք է դուրս գա, անկախ դրանից ինքը ճիշտ է ասում, սխալ է ասում, մեր քաղաքական համակրանքով է առաջնորդվում, թե հակակրանքով է առաջնորդվում, անկախ դրանից կաթողիկոսը խախտել է թե ոչ, կաթողիկոսին պատժելու կամ նրան կարգապահական պատասխանատվության ենթարկելու կամ նրան կարգալույծ անելու կամ նրան կտրիչ ներսինցյան ասելու համար դրա համար եկեղեցական ժողովի կողմից հաստատված ընդունված հատուկ կանոնակարգ գոյություն ունի, թող այդ մարդիկ զբաղվեն, դա վարչապետի խնդիրը չէ։ Եվ հետո ուզում եմ ձեր միջոցով մի բան էլ ասել, այդ Նիկոլ Փաշինյանը, որ խոսում է կաթողիկոսի կարգալույծ լինելու, կուսակրոնության կանոնը խախտելու մասին, այդ կանոնի մասին, խախտելու մասին խոսացել է իր դաշնակից ընկեր Արամ Սարգսյանի հետ։ Կարծեմ այսօրվա կաթողիկոսին ընտրողներից մեկն էլ Արամ Սարգսյանն է եղել 99 թվականի հոկտեմբերի 27-ին։ Բայց պարոն Նորիկյան, այդքան կարևոր է թե Արամ Սարգսյանը ինչ տեսակետ ունի, որ պնդում եք, որ նա արտահայտվի այսպես։ Շատ կարևոր է, որովհետև եթե ես իմ հիշողությունը չի դավաճանում, ինքը մասնակցել է կաթողիկոսի ընտրությանը, այդ եկեղեցական ժողովի անդամ է եղել, պատվիրակ է եղել, ավելին հանրության որոշակի շրջանակներում խոսում են, քննարկում են, որ լուսահոգի Վազգեն Սարգսյանը որոշակի դերակատարություն է ունեցել Գարեգին բեի ընտրության հարցում։ Թող դուրս գան ներկայացնեն իրենց կարծիքը, հանրությանը ներկայացնեն, որ ասեն Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասում, ասեն չէ, Նիկոլ Փաշինյան, դու սխալ ես ասում, այսպես չի եղել։ Բայց կրկնում եմ, վերադառնալով մեր հիմնական խնդրին, ինձ համար ամենամեծագույն ցավն ու հիասթափությունը գիտեք ինչու՞մն է կանում, որ այս ամեն ինչը ծառայեցվում է բացառապես իշխանության համար, իշխանության կողմից սեփական իշխանությունը վերարտադրելուն։ Նիկոլ Փաշինյանը թքած ունի եւ կուսակրոնության կանոնի վրա, եւ չգիտեմ գործարար աշխարհի վրա, եւ Հայաստանի տնտեսական միջավայրի վրա, եւ Հայաստանի ինքնիշխանության վրա, այսինքն երբ պետք է իրանք հայտարարում են, որ իրենց նման ռուսամետ իշխանություն երբևէ Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել, իրենք երբ պետք է իրենց համար հայտարարում են, որ հայ-ռուսական հարաբերությունները երբեք այսքան լավ չեն եղել, որքան հիմա, երբ պետք է Նիկոլ Փաշինյանը, դուք մի հատ նրա հեռախոսազանգերի քրոնոլոգիան մի հատ ստուգեք, քանի անգամ, քանի տասնյակ անգամ էր նա տարբեր նույնիսկ կենցաղային հարցերի շուրջ քննարկում
Կրեմլի ղեկավարի Պուտինի հետ։ Այդ ժամանակ ինքնիշխանության մասին չէր մտածում։ Այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության ֆորպոստի ղեկավար լինելու մասին չէր մտածում։ Հայաստանը ֆորպոստ լինելու մասին չէր մտածում։ Հիմա չգիտես ինչու էս մարդը դարձել է, չգիտեմ, եկեղեցին մեղավոր են, գործարանները մեղավոր են, Ռուսաստանը մեղավոր է, բոլորը մեղավոր են բացի այս մարդուց։ Այսպես չի կարա լինի, ժողովուրդ, բոլորիս հիմարի տեղ դնելով չի կարելի, ուղղակի չի կարելի։ Ես մտածում եմ հետևյալը, եթե այս ամեն ինչ օբյեկտիվ լիներ, խորքային լիներ, ծրագրային լիներ, սկզբունքային լիներ, կարմիր գիծ լիներ, ես կհասկանայի, որ մենք գործ ունենք այնպիսի իշխանության հետ, որը կանոններ չի սիրում խախտել, ստանդարտների համակարգ է ուզում ձևավորի, բայց այն, եթե այդ ամեն ինչը ծառայեցվում է Նիկոլին, նրա թիմին, ուրեմն կարելի է, այ երբ որ իր դեմն է, ուրեմն այստեղ մենք գործ ունենք լրիվ ուրիշ երևույթների հետ, սրա մասին է խոսքը։ Պարոն Օրոկյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում ենք Նորայր Նորիկյանի հետ։